Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, շնորհակալ եմ ձեր անկեղծության համար եւ ռացիոնալ եւ օբյեկտիվ զեկույցի համար։ Ունեմ երկու հարց։ Չնայած պատմությունը եթեներ եւ ապաներ չի սիրում, բայց կցանկանայի անդրադառնալ ձեր ելույթի առաջին հատվածին, արմատապես հակառակ հնարավոր դեպքին, հետահայաց վերլուծությամբ եւ գնահատականով։ Եթե դուք այնուամենայնիվ ձեր մեջ ուժ գտնեիք եւ որոշում ընդունեիք անկեղծ խոսելու ժողովրդի հետ, գաղտնազերծելով բանակցային գործընթացի որոշ մանրամասներ եւ հանձնեիք այդ 7 շրջանները առանց պատերազմի, առանց կրակոցի, այդ դեպքում ըստ ձեզ Հայաստանը որ ուղիով կընթանար, ինչ հնարավոր սցենար եք պատկերացնում այս դեպքում, նաև հաշվի առնելով 2020-ի նոյեմբերի 9-ի դեպքերը։ Եվ երկրորդ հարցս, նշեցիք, որ միջազգային հանրությունը մեզանից ակնկալում է, որ մենք իջեցնենք Արցախի կարգավիճակի վերաբերյալ մեր պատկերացումների նշաձողը, քանի որ մեր բոլոր միջազգային գործընկերները ըստ էության ընդունում են եւ ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն հղում են անում նաեւ գործընկերային հարաբերություններին, շեշտելով, որ իրենք ոչ թե չեն ցանկանում մեզ օգնել, այլ չեն կարող մեզ օգնել, սրանով եւս մեկ անգամ փաստելով, որ փաստորեն մենք բանակցային գործընթացի առաջին օրվանից ի վեր այս 30 տարիների ընթացքում այնուամենայնիվ չենք կարողացել Արցախի կարգավիճակի կամ Արցախի խնդրի լուծման մասին մեր ընկալումները եւ նրանց ընկալումները բերել ընդհանուր հայտարարի։ Մյուս կողմից, խոսելով միջազգային իրավունքի նորմերի մասին, մասնավորապես տարածքային ամբողջական եւ ազգերի ինքնորոշման իրավունքի մասին, որոնք ըստ էության հավասարազորեն, ինչպես է ստացվում, որ այնուամենայնիվ մեր միջազգային գործընկերները միշտ նախապատվությունը տալիս են տարածքային ամբողջականության։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես ըստ էության գիտեք, այն եմ ասում։ Արդեն ասի, եթե խնդիրն այն չի, որ ես կամք չեմ ցուցաբերել եւ մարդկանց հետ չեմ խոսացել։ Խնդիրն այն է եղել, որ այսինքն պետք է խոսայի մարդկանց համոզելու համար։ Երկրորդ տարբերակը կա, որ պետք է խոսայի պատասխանատվությունը այդ թղթերը հանեի ցույց տայի, ասեի դեսա ժողովուրդ ջան, հիմա պետք է գնամ ստորագրեմ, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Բայց ես ինքս ինձ չեմ կարողացել համոզել, ինչու՞։ Ինքս ինձ չեմ կարողացել համոզել, որովհետև ես ելույթում արդեն ասացի, ես ոնց գամ կանգնեմ ժողովրդի առաջ, ասեմ մենք մեր այս 30 տարվա բոլոր զրկանքներ անիմաստ են ժողովուրդ ջան։ Բայց ում լեզուն կպտտվի տենց բան ասի։ Այսինքն դա քաղաքական կամքի հարց չէ, լի որ ինչ որ հիմա այսօր ես քաղաքական կամք եմ ցուցաբերում, որովհետև ես համարում եմ, որ ես պետք է ասեմ եւ ես ասում եմ։ Եվ ասի հեշտ չի դա ասելը։ Բայց այն ժամանակ ընտրությունը դրա մեջ չէր, որ ես այ պետք է գամ մարդկանց ինչ որ բանում համոզեմ։ Ես նախ ինքս ինձ ինչ որ բանում պետք է համոզեմ։ Եվ այդ նշաձողի հետ կապված ես ձեզ ուզում եմ մի դրվակ պատմեմ։ Երբ որ ես սկսել եմ ներգրավել բանակցությունների մեջ, իմ հիմնական հարցը եղել է հետևյալը։ Այդ նույն դիլեմաները բանակցային, ես փորձել եմ համանախագահողների հետ կիսել։ Ասել եմ, լավ, ի վերջո եկեք ասեք, այս բանակցային տրամաբանությամբ Արցախը կարող է լինել անկախ ձեր գնահատականը, փորձագետեք, դուք եք, կամ Հայաստանի կազմը։ Այդ մարդիկ տվել են շատ տպավորիչ պատասխան, ասել են այո, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Սա է եղել այդ պահին բանակցությունների սեղանի վրա դրած բանը, բովանդակությունը։ Իսկ ինչի պետք է Ադրբեջանը համաձայնվի։ Ինչի, որ մեկ կար բացատրի։ 2018 թվականի դրությամբ չկար որևէ պատճառ, որը պետք է Ադրբեջանին ստիպեր, որ նա համաձայնվեր դրան։ Եվ նաև այդ եմ ասում, 2018 թվականի դրությամբ առկա բանակցային բանով, պրոցեսով, Հայաստանը Ադրբեջանն էր մեծ հաշվով, կորցնում են իրանց վերահսկողությունը Ղարաբաղի կարգավիճակի որոշման վրա, բացի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը ուներ ՄԱԿ-ի 93 թվականի անվտանգության խորհրդի 3 բանաձև։ Բանակցային պրոցեսի ամբողջ ընթացքում Ադրբեջանը երազանքն ա եղել հարցը տեղափոխել ՄԱԿ-ի հարթակ։ Եվ 16 թվին դա իրողություն ա դարձել։
Այսինքն իրողություն չի դարձել, բայց բանակցային այդ բովանդակությունն է ձևավորվել։